Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, սկսում ենք 2021 թվականի ապրիլի 22-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները, մինչ որակարգային հարցերին անդրադառնալը, ուզում եմ ընդգծել, որ մենք տնտեսության վերականգնման հերթական ազդակն ենք ստացել և ըստ էության կարող ենք արձանագրել, որ 2020 թվականի մարտին մենք աշխատատեղերի եկամուտ և աշխատավարձ ունեցող աշխատատեղերի թվի աճենք ունեցել։ Պարոն Հովանեսյան, ես կխնդրեմ ձեզ 21 թվի մարտին, այո, համեցեք։ Պարոն Վարչապետ, ներկայացնեմ, մենք համփոփել ենք 2021 թվականի մարտ ամսվա աշխատատեղերի վերաբերյալ տեղեկությունները և պատկերը հետևյալն է, անցյալ տարվա հետ համեմատած հարկման բազա ունեցող, այսինքն 0-ից բարձր վարձատրվող աշխատատեղերը ավելացել է 2500-ով և առասարակ հաշվի առնելով նախորդ տարի արդեն մարտ ամսից համավարակի առկայությունը և դրա հնարավոր ազդեցությունը, համեմատական վերլուծություններ իրականացվել են նաև 2019 թվականի համեմատ, իրավիճակն ավելի պատկերավոր հասկանալու նպատակով։ Եվ 2019 թվականի մարտ ամսվա համեմատ նույն աշխատատեղերի քանակը ավել է 38,000-ով։ Հարկման բազան կազմել է 131 միլիարդ, ավելի քան 131 միլիարդ, և այդ ցուցանիշը 2020 թվականի համեմատ ավել է 7.5 միլիարդով, իսկ 19 թվականի համեմատ 24 միլիարդով։ Միջին աշխատավարձը կազմել է, միջին հարկման բազան կազմել է 211,500 շուրջ, որը 20 թվականի նկատմամբ ավել է 12,000-ով, իսկ 19 թվականի նկատմամբ շուրջ 28,000-ով։ Ավել է հաշվարկվել նաև եկամտային հարկը և 20 թվականի և 19 թվականի նկատմամբ համապատասխանաբար 5 միլիարդ և 1.3 միլիարդ գումարի չափով։ Շնորհակալություն։ Պարոն Հովանեսյան, իսկ մենք ունենք վերլուծություն, այն համենայնիվ այս աշխատատեղերը նոր բացված աշխատատեղեր են, թե ուղղակի ստվերից դուրս եկող աշխատատեղեր են, նման վերլուծություն ունենք, թե չունենք, և ուզում եմ նաև թվերի հավաստիության խնդրին անդրադառնալ։ Ես ուզում եմ արձանագրել, որ սա այս թվերը ձևավորվում են գործատուների կողմից ներկայացված հաշվետվությունների հիման վրա, և խոսքը այն աշխատատեղերի մասին է, որոնցում աշխատավարձ է վճարվել, եկամտային հարկ է հաշվարվել և հաշվետվություններով ներկայացվել է կամ վճարվել է կամ կվճարվի։ Համեցեք։ Այո, պարոն վարչապետ, ինչպես ներկայացրեցիք, թվերը բխում են հենց այդ բազայից, հարկային տեղեկատվական բազայից, որտեղ հաշվետվությունը ներկայացրել են հենց հարկ վճարողները այն աշխատատեղերի վերաբերյալ, որտեղ որ հաշվարկվել և եկամուտ է վճարվել և դրանցից եկամտային հարկ է պահվել։ Թվերի հավաստիության մասով կասկածել է ուղղակի անմտությունը։ Ինչ վերաբերում է վերլուծությանը, այո, մենք որոշակի վերլուծություն արել ենք, այդ զանգվածի մեջ կա ինչպես ստվերից դուրս եկած հատված բնականաբար, այնպես էլ ենթադրվում է, դատելով ապրանքաշրջանառության ծավալներից, այս մասով նույնպես կուզեի անդրադառնալ, ապրիլ ամիսը 2019 թվականի համեմատ ապրանքաշրջանառության և գործարքների քանակով ունի 20-22%-ի աճ։ Վերլուծության մասով նշեմ, որ ստվերի հատվածը բավականին մեծ է, քանի որ մենք ունենք կոնկրետ հսկողական աշխատանքներ, որտեղ պատկերները հստակ են, այսինքն թվային պատկերներ ունենք, հսկողական աշխատանքներ և դրա արդյունքում ավել գրանցված վարձու աշխատողներ։ Վերջերս մի վերլուծական, մեր վերլուծական ստորաբաժանման կողմից ուղղակի մի վարժության արդյունքում ընդամենը մեկ օրվա ընթացքում աշխատողի գրանցման հայտ ներկայացվեց 200 աշխատատեղի վերաբերյալ գրանցման հայտ, խոսքը վերաբերում է այն դեպքերին, երբ վերլուծական վարչությունը ուսումնասիրել էր այն անձեռնարկատերերին, ովքեր միաժամանակ այլ հարկվճարողի մոտ հանդիսանում էին վարձու աշխատող և իրավիճակը մեկնաբանելու նպատակով նրանց ծանուցումներ ուղարկվեց, քանի որ ֆիզիկական անձեռնարկատերը չէր կարող աշխատել այլ հարկվճարողի մոտ և միաժամանակ իր գործունեությունը իրականացնել։ Եվ այդ վարժության արդյունքում, ինչպես նշեցի, մեկ օրում 200 գրանցման հայտ ստացվեց։ Սա ուղիղ վերաբերում է ստվերի կրճատմանը։ Շնորհակալություն։
Շատ լավ, ես կարծում եմ այնուամենայնիվ առևտրաշրջանառության մասով մենք պետք է հաշվի առնենք, որ գնաճ էլ կա որոշակի, բայց ենթադրում եմ, որ եթե 20% աճ ունենք, ենթադրենք 5-6% գնաճ ունենք, այստեղ մեթոդաբանությունը որն է, մենք պետք է բաժանենք տենց, հա, թե այսինքն էլ վերլուծության նյութ է, թե ինչքանով է գնաճը նպաստել շրջանառության աճին և որքանով է, այսպես ասած, բնական կամ բուն բովանդակային աճը, այս պայն նման վերլուծություն ունենք, թե… Պարոն վարչապետ, դուք շատ ճիշտ եք, գնաճի գործոնը բնականաբար կա այստեղ, ուղղակի ապրիլ ամսվա մասին ցուցանիշները դեռևս հրապարակված չեն, այո, և այս պայն վերլուծությունը այդպեսի չեն կարողանել, շատ ավելի ուշ, երբ որ կունենանք ապրիլ ամսվա վերաբերյալ օպերատիվ տեղեկատվությունը, համապատասխան վերլուծություն, այո, հնարավոր է իրականացնել։ Բայց ամեն դեպքում 22% աճի մեջ չի կարող ամբողջը գնաճը լինել, պետք է… Հա, ճիշտ է, շատ կարևոր է, պարոն Հովանեսյան, դուք վերջին անգամ, երբ որ մենք աշխատանքային հանդիպում ունեցանք, դուք տեղեկանք ներկայացրեցիք, որ ապրիլի առաջին 15 օրվա ընթացքում ՀԴՄ կտրոնների թիվը մոտապես 4 միլիոն հատով ավելացել էր, այնպես որ երևի գնաճը պլյուս այնուամենայնիվ քանակական աճ նույնպես ունենք։ Հարգելի գործընկերներ, ես աշխատատեղերի հետ կապված ուզում եմ ասել, որ բացարձակ թիվը 622,000 է շուրջ, և ուզում եմ հիշեցնել, որ առաջին անգամ 600,000-ի շեմը գրանցված աշխատատեղերի մենք հաղթահարել ենք 2019 թվականի մայիսին, և դրանից առաջ Հայաստանում երբեք գրանցված 600,000 աշխատատեղ չի եղել, և ուզում եմ ասել, որ 2021 թվականի մարտին պարոն Հովանեսյանը 2019 թվի ցուցանիշի նկատմամբ ասեց, բայց 18 թվականի նկատմամբ ունենք 85,038 աշխատատեղի տարբերություն 2018 թվականի մարտի համեմատությամբ։ Պարոն Քերոբյան, ձեր վերլուծությունը ինչ-որ բան վերլուծել եք այս աշխատատեղի թվի աճը, այնուամենայնիվ այս 100%-ով ստվերի կրճատում է, թե կան նաև նորը ստեղծվող աշխատատեղեր։ Պարոն վարչապետ, մեր վերլուծությունները ցույց է տալիս, որ ինչքան ստվերից դուրս են գալիս, կան տնտեսվարողներ, որ ստվերել են գնում, այնպես չէ, որ մի ուղղությամբ է այստեղ, վերլուծությունները ցույց են տալիս, որ սա իսկապես տնտեսական արդյունք է, կամ տնտեսական աճի հետևանք է, և իհարկե անցած տարվա մարտին կորոնավիրուսի պատճառով դեռ աշխատատեղեր չէին կրճատվել, բայց աճի տրենդն էլ մի փոքր կոտրվել, և եթե համեմատենք, ստացվում է, որ այս տեմպերով, որ գնանք, մենք մյուս ամիս արդեն գրանցված աշխատատեղերի, ապրիլ ամսվա համար կունենանք գրանցված աշխատատեղերի ռեկորդ ընդհանուր Հայաստանի պատմության մեջ, կարծում եմ, որ ցուցանիշները խոսում են նրա մասին, որ աշխատատեղերի շուկան կարելի ասել ամբողջությամբ վերականգնվել է, և անապես սպասում ենք մի շաբաթվա ԱԲԿ-ի տվյալներին, որպեսզի տեսնենք, թե ինչ արդյունքներ ունենք արդեն ՀՆԱ-ի և տնտեսական ակտիվության ցուցանիշի մասին։ Եթե մենք, եթե ճիշտ եմ հասկանում, մենք ամիս ամսվա հետ ենք վերլուծում, համեմատում, որովհետև սեզոնայինության խնդիր կա, այդ տրամաբանությամբ էլ ես նայել եմ վիճակագրությունը։ Նաև կորի հետ ենք անում։ Այո, մարտ ամսվա համար մենք հիմա ունենք բացարձակ ռեկորդ, այսինքն Հայաստանի պատմության մեջ մարտ ամսվա ընթացքում երբեք ավելի մեծ թվով գրանցված, այլի ուզում եմ ընդգծել, գրանցված աշխատատեղեր չեն եղել, բայց իսկապես պետք է վերլուծվի, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ է տեղի ունենում։ Խնդրեմ, պարոն Գրիգոր։ Այո, պարոն վարչապետ, գուցե և մարտի վրա դեռևս դեռ ազդեցություն չկա COVID-ի, բայց ես վստահ եմ, որ այսօրվա թվերը վկայում են այն մասին, որ 5, 10, 8, 21 միջոցառումներով մենք այնուամենայնիվ մի ֆոն ենք ապահովել, որը հնարավորություն է տվել այսօրվա մարտի այդ տվյալները ստանալ, որովհետև իհարկե ավելի մանրամասն գնահատական կտրվի, բայց ես վստահ եմ, որ մեր միջոցառումները, որոնք միտված են եղել աշխատատեղերը պահպանելու և այդ ընթացքը անցնելու,
ես կարծում եմ արդյունավետ են եղել, հակառակ դեպքում մենք չենք կարող մարտին այս թվերը ունենալ, սա իմ համոզմունքն է, բայց կարծում եմ նաև վերլուծության արդյունքներում կգանք այս նույն եզրահանգմանը։ Բայց նաև այդ ֆոնին ուզում եմ հիշեցնել, որ մենք 2020 թվականի մայիսին մոտ 70,000 աշխատատեղ կորցրել էինք, այո, մայիսի հաշվարկներով ապրիլին արդեն 70,000 աշխատատեղ կորցրել էինք հիմա, բայց նաև այդ բացարձակ թիվը արդեն գերազանցված է, այսինքն համենայն դեպս թվաբանության պարտադիր չի նույն տեղերը այդ աշխատատեղերը վերականգնված լինեն, կարող են այլ տեղերում ասեմ բացված լինել, համենայն դեպս բացարձակ թվով վերականգնված է։ Շատ լավ, ես առաջարկում եմ անցնել օրակարգի հաստատմանը, օրակարգի հաստատման վերաբերյալ առաջարկություններ։